համ պարոն Սարգսյանը, հարգելի, մարտահրավեր է ուղղում մեզ թվաբանական վերլուծությունից հետո, որ ինչու այսքան քիչ, որը ինքնին սուտ է, որովհետև մենք գիտենք, որ 3000 չկա, միգուցե թյուրիմացությունը, մի քիչ, կարող ես սուր եմ ասում սուտը, ուղղակի միգուցե ինքը սխալ տեղեկություն է ստանում, կամ այդ ապարատները վերևից ինչ որ, այ, ուրիշ բան են ցույց տալիս, այո։ Բոլոր դեպքերում, մենք առաջիկա շրջանի ապրիլ, մինչև ապրիլի 9 վստահ եմ, որ ոչ թե ինքը, մեր ողջ ժողովուրդը, որ զարթոնքի մեջ է, ոչ թե 540 հազար, այլ մեր նահատակների թվով, անուն առ անուն, իրենց վերածնունդը մարմնավորող 1.5 միլիոն ապրող, շնչող իրավատեր Հայաստանի քաղաքացի, որոնք անպայման չեն գալիս հրապարակ, անլայն են, համակարգչով են դիտում, գյուղում են, այս նույն սրճարանում, թե թատրոնում, թե համալսարանում։ Ուզում եք քանակ, արդեն որակը ապահովված է, ժողովրդի ձայնը տրվել է, հաղթանակը առկա է, ուզում եք քանակ, կլինի քանակ։ Իսկ դրանից հետո թող ոչ մեկը ինձ եւ մեր ժողովրդին չսպառնա, որ մեր ժողովուրդը, որ իր իրավունքի մեջ է, խաղաղ, հարգանքով, սահմանադրական պայքար է տանում, իր դեմ պիտի բարձրանա ոստիկանի կամ իրավապահ ծառայության ձեռքը։ Ոչ մի դեպքում, ոչ մի դեպքում դա չի լինելու, որտեղ հայ ժողովուրդը եւ ոստիկան իրավապահը սրանից հետո միևնույն ազգի եւ պետության մասնիկներն են։ Եւ ով դա սպառնա մեզ, ով էլ նա լինի, ինքն է ինքնակոչը եւ իր կուսակցությունն է, որ հեղաշրջման փորձ է արել եւ տապալվել է, ժողովուրդը հաղթել է։